Այ հիմա տեսնենք ինչով կարող է ձեզի օգտակար լինի այս աթոռը։ Ամեն ինչ շնորհակալ հույս կազմակերպության ամեն ինչի համար։ Այս մարդը 10 տարի, 12 տարի այսպես բջջային է, որպես մեզ չի օգնել։ 15 տարի ու կարասքի վրա։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ լիք, ձեր կազմակերպությունից ամեն ինչի համար։ Թե սնում դի, թե սայլագի, թե ձեզանից ասպաս բոլորիդ է։ Թեյնիկները, էլեկտրական թեյնիկները, երեխեքը Պոնչիկյանոցը լավ ուրախացան։ Ամեն ինչի համար, թե ուսացած մարդուկի համար շատ շատ շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ, որ մեզ ընդունեցիք։ Խնդրեմ, Աստվածը առողջ լինեք, ինչով որ կարողանանք ձեզ օգնենք, այսքան բան։ Թող Աստված բոլորին օգնի, գյումրեցիներին էլ, ամբողջ Հայաստանի ժողովրդին։ Ամենան անգերձության կսեմ, ցեք է փեզևանգություն կենե, 15 տարի ինքես բջագին է, հեսուտ կխոսամ աղջիկաս մեկ ու ճայ խեր, ոչ մի բան ես չեմ ստացա, առաջի անգամ որ ես 10 մայիս կլասկեն, դա կլազը թիվա։ Շատ տխուրա, բայց աշխատենք, որ ամեն ինչով օգնած լինենք, ինչ որ հնարավոր։ Խնդրեմ, խնդրեմ։